այսօր թանկացումներ կան։ Ամեն ինչն էլ թանկացել է։ Չեմ կարող ասել, վաղուց դուրս չեմ եկել։ Այսօր չգիտեմ ճիշտ ասած։ Թանկացումներ չեք նկատում։ Առհասարակ թանկացում շատ եմ նկատում, հա։ Ապրանքները, սննդի, Սնունդը, այո, անընդհատ ավելանում է, ինչքան կոնկրետ չեմ կարող ասել, այսօր չեմ էլ նայել, բայց ամեն օր էլ ավելանում է։ Դժվարանում եմ պատասխանել։ Չեք նկատում թանկացումներ Քիչ է։ խանութներում, Հա, իհարկե, ամբողջ աշխարհում էլ կա։ Բայց դժվարանում եմ պատասխանել, համեմատության մեջ չեմ կարող դնել ոչ մի բանի հետ։ Բայց կա, եթե կողքերը լսում ենք, ժողովուրդը բողոքում են։ Ուրեմն կա ինչ որ մի խավի համար հատկապես ավելի ընդգծված։ Ձեզ համար դեռ նորմալ է։ Չէ, ասի նորմալ է, պարզապես իմ շրջանակը այդքան մեծ չէ, որ կարողանամ ավելի հստակ վիճակագրություններ ձեզ տամ։ Ըստ ձեզ այսօր թանկացումներ կան։ Իհարկե։ Օրինակ ի՞նչն է թանկացել, դուք ինչ եք զգում։ Եթե նախկինի հետ համեմատենք, կարծում եմ ամեն ինչ։ Առհասարակ չենք նկատել, որովհետև չենք արել առևտուր։ Ես չգիտեմ, թոշակառու եմ, իմ համար ամեն ինչ զեղ չէ։ Տրանսպորտը միանշանակ։ Չգիտեմ, այտենց չեմ շատ գնումներ անում, որ ասեմ, էլի։ Ես Բայց ընդհանուր մենակ եմ։ թանկացում է։ Տեղյակ չեմ, որ ասեմ, այս վերջերս տեղյակ չեմ։ Չգիտեմ, մենակ եմ լինում, ասենք մի փոքր մի բան վերցնում եմ, գնում եմ, չեմ հասկանում էլի օրեցօրա ինչ է այսել։ Որտեղ։ Առհասարակ խանութներում կամ տան վարձ, տրանսպորտ, ամեն ինչ։ Սովորական կա։